Շրջանառության հարկի բարձրացումը կասեցնելու պահանջով են այս մարդիկ հավաքվել կառավարության դիմաց։ Բողոքավորները դեմ են, որ 10% դառնա շրջանառության հարկը, որ մինչ այս 5% էր։ Հարկայինը հարձակվել է ժողովրդի վրա, ակտերով ու ամեն ինչով։ 2000-ից ավելի ստորագրություն ունեն ակցիայի կազմակերպիչները։ Հայաստանի տարբեր մարզերում բնակվող փոքր ու միջին ձեռնարկատերերը ստորագրահավաքով են միացել օրենքը չեղարկելու պահանջին։ Գյումրին նորաբեր չենք հաշվարկել, հոկտեմբերյան եղել ենք, էջմիածին եղել ենք, Արտաշատից բերել ենք, ինչքան կարողացել ենք։ Շրջանառության հարկի կրկնակի բարձրացումը արդեն լուրջ հետևանքներ է թողել, ասում է ՓՄԶ ասոցիացիայի նախագահը։ Ապրանքները հիմա էլ են սկսել թանկանալ, ավելի։ Գումարած դրան, ասենք, շատ դեպքերում մարդիկ պարզապես անկարողությունից լինում են բիզնեսներ, որոնք այսպես չէին նախատեսել իրենց բիզնեսը, այսպես չէին պլանավորել։ Հունվարի 1-ից ուժի մեջ մտած այս օրենքի հետ ինչ-որ չափով հաշտ էին հաշվապահները, ովքեր նույնպես շրջանառության հարկ են վճարում, բայց նրանց արդեն ավելացված արժեքի հարկ է սպառնում։ Այս փոփոխությունը իրենց մոտ այդ անհանգստությունն ու դժգոհությունն է առաջացրել, որ բարենպաստ պայմաններ է ստեղծելու ստվերում գործող հաշվապահների համար։ Հաշվապահական ընկերությունները ինչի պետք է 10%-ից 30% գնան։ Տեսեք, որ ասում եք ինչի շատ հարկ գնա, տնտեսագիտորեն գոյություն ունի մի կոր, որից հետո եթե դու անընդհատ հարկերը բարձրացնում ես եւ հակառակ էֆեկտ է ունենում, ըստ մեր մասնագիտական դիտարկումների արդեն մենք այդ կորը հատել ենք։ 10 օր ժամանակ են տալիս ակցիայի մասնակիցները կառավարությանը հետ քայլի համար, հակառակ դեպքում բողոքի մեծ գործողություններ իրենք կսկսեն առանց հետ քայլի։ Եթե 7 տարի նույն դասարանում ամենացել ու ինքը չի կարողանում հարցը լուծել, դրական լուծում տա երկրի աղքատության շեմը ուզում է բարձրացնել, սա իմ կարծիքն է, իհարկե բոլորի կարծիքը չէ, ուրեմն ինքը իրավունք չունի կառավարման գլուխ կանգնելու։ Ալբերտ Սրոփյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։